Բարև ձեզ, սպասում եմ քեզ ջան։ Շնորհակալ եմ ձեր ծննդյան։ Լսում եմ ձեզ, բագացը։ Գյուղ ենք ուզում գնալ։ Չեն կարող թողել բագացը բազան, որովհետև արդեն հայտարարությունը տարածել է, ժամանակավորապես դա գյուղում բացառությամբ գյուղի բնակիչների Ես թեմի առաջնորդն եմ։ Ես թեմի առաջնորդն եմ։ Դե չի թույլ տրվում։ Պարոն Մկրտչյան, խոսեք, թող հանգիստ գնալու են գյուղ, գյուղացիներին տեսնենք։ Ձեզ խնդրանքով եմ ասում։ Ես հարգանքով փոխադարձ ասում եմ, չի թույլ տրվում։ Խնդիր մի հարուցեք։ Մենք խնդիր չենք ստեղծում, անգամ պատգամավորներն էլ չեն անցել։ Խնդիր մի հարուցեք, դիմեք հիմա, ասեք։ Սխալ որոշում եմ։ Գյուղացիներին դիտես, եթե իրենց համար կարելի է, ուրեմն բոլորիս համար էլ կարելի է։ Ժամանակավորապես ճանապարհները փակված են, ինձ թվում է, ես ասացի լրիվ։ Չէ, ես էլ ասացի լրիվ։ Դե չեն կարա թույլ տան։ Մենք ոչ մի բաների չենք դրդում, ես ուզում եմ, որ բոլորն էլ գիտակցեն, որ չի կարելի այս պահին մի քանի օրից, երբ որ կավարտի իրանց աշխատանքները, հետո գյուղ գնալ, տեսնել, մարդկանց հանդիպել, խոսել, վերադառնալ։ Չեն կարող թույլ տալ։ Չեք կարող թույլ տալ։ Շատ լավ։ Տեսնենք։